Սիրելի հայրենակիցներ, մի քանի րոպե դիտեք խաղաղություն բերողների հակառակ պատկերը, որտեղ խոսում է Ալիևը, խոսել է օրերս, մի օր առաջ կարծեմ։ Դուք տեսեք Ալիևը ինչ է խոսում։ Նիկոլ Փաշինյանենք ձեզ ինչ ենք երագրում։ Խնդրում եմ, այս տեսանյութը ուղղակի դիտեք, մի քանի վայրկյան։ Տեսեք Ալիևը ինչ է ասում, որից հետո կխոսենք։ Հայաստանի ղեկավարությունը և ժողովուրդը պիտի իրենց գլուխը մտցնեն, որ մենք հասել ենք մեր ուզածին, հասնում ենք և հասնելու ենք։ Լավ կլինի, որ այդ հարցը լուծվի բանակցություններով։ Ես ասել էի ամսաթիվ ասեք, երբ կազատեք հողերը և մենք կանգ կառնենք։ Այսօր ասում եմ նույնը, ամսաթիվ ասեք, թե երբ կբացեք Զանգեզուրի միջանցքը և ոչ մի խնդիր չի լինի։ Եթե ռևանշիզմի ինչ-որ նշաններ լինեն, տեղում հարցերը կլուծենք։ Բա Նիկոլ Փաշինյան, ինչի՞ չես տեղադրում այս տեսանյութը քո ֆեյսբուքյան էջում։ Ալեն Սիմոնյան, ինչի՞ չես տեղադրում այս տեսանյութը քո ֆեյսբուքյան էջում։ Ինչի՞ չեք մտնում էֆիր, ոնց որ Սամվել Կարապետյանի վրա եք վնգստում, Ռոբերտ Քոչարյանի, Գագիկ Ծառուկյանի արդեն, в общем, հայի վրա ոռնում եք, առավոտից իրիկուն ասում եք, էս ինչ են ասում, բան։ Բա տեսեք ինչ է ասում։ Ասում է Հայաստանի իշխանությունը ժողովուրդը պետք է գլուխները մտցնեն։ Եթե ռևանշիզմի ինչ-որ նշաններ նկատենք, ես սպառնալիքի լեզվով խոսում է հայ ժողովրդի, հայ ազգի հետ։ Պատկերացնում եք ուր ենք եկել հասել։ Տենում եք, ժողովուրդ ջան, էս են սրանք։ Էս են սրանք, սրանց ուժը մենակ երկրի ներսում է։ Հես խեղճ ու կրակ ժողովրդի, խեղճ ու կրակ մարդկանց։ Արա, ՔՊ-ականներ, արա տղամարդ, մի հատ տղամարդկային նշույլ կա այդ ՔՊ կոչվածի մեջ։ Լսում եք ինչ է ասում։ Մի օր առաջ է ասել։ Զանգեզուրի միջանցք կա ուզում, արա դուք էս ժողովրդին կերակրում եք, թե խաղաղություն եք բերում։ Ու սպառնալիքով ուզում ա, արա, ուժով ուզում ա։ Դե կանգնեք, բավարարեք։ Բա ասում էինք 2021-ին, ժողովուրդ ջան, ասում էինք կզած, կզած ղեկավարը Նիկոլ Փաշինյանը նկատի ունեինք։ Հայտարարել ենք կզած ղեկավար Նիկոլ Փաշինյանը չի կարող այլևս շարունակել Ալիևի հետ։ Հիմա նորից ընտրություն ա։ Փաստացի ապացուցվում եք, որ կզել է, արա, կզել, դուք չեք հասկանում դա ինչ է նշանակում։ Դրան քվե տվող չես հասկանում դա ինչ է նշանակում։ Կզել է, հարգելիս, կզել է Ալիևի դեմը։ Էն մնացածը չասեմ։ Ախր ցենզուրայի մեջ չի, որ էստեղ ես դա ասեմ։ Որ ասում եմ կզել է, դու հասկացի ինչ էր արել։ Պարտված ղեկավար ա, կզած ղեկավար ա։ Դուք չեք հասկանում։ Տղամարդ չկա ցելի ՔՊ-ում։ Էս տեսանյութին որ չեն արձագանքում, եթե տղամարդ լիներ մեկը, կդներ իր էջին ու կասեր Ալիև, ես որպես Հայաստանի Հանրապետության ՊՆ նախարար են Լալոշը, կամ են մյուսը, Ալենչոն, կասեր, այ ես եմ քեզ ասում։ Դու ով ես, որ մեր ազգի հաշվին այտենց խոսաս, արա։ Չկա, չկա հայի իրավունքները պաշտպանող չկա, պետական մակարդակում կզած պտի ապրեն, գլուխները կախ, Ալիևը ինչ ուզեց պտի տան, ինչ ուզի պտի տան։ Պտի բավարարելով Ալիևի կայֆերը բավարարելով երկիրը, իշխանությունը պահեն իրանց ձեռքում։ Ալիևին մի հատ թթու խոսք լսած կա կասեն։ Հələ բայց մեզ ինչեր են ասում։ Հələ մտեք, հəլը մտի են չաղ են պոնճո թշներով մի հատ պատգամավոր ունեն։ Այ խոզուկ։ Բա տենց մտնում է, այս էկրանի երեսը։ Հələ մտի մի հատ տենց Ալիևին երկու բառ ասա, ինչ կլինի էլի։ Այդքան հայ տղու սպանեցին, այդքան մարդկանց գերի վերցրին։ Այ խոզուկ։ Բա հələ մտի մի հատ խոսա էլի, այ խոզուկ, բլդուղները տուրացրել ես ու այդ բանի առաջ առավոտից իրիկուն։ Խոզուկ, ինչի՞ չես խոսում։ Կամ են մյուս Նիկոլի թուլեքը, կամ այդ ձեր ֆեյքերով, այդ ձեր ֆեյսբուքյան հաշիվներով, ինչի՞ տենց մի հատ Ալիևի դեմը արշավ չեք իրականացնում։ Այ շակալներ, այ ներսի հարամներ, Այ հայի ոխերիմ թշնամիներ, ձեր ուժը խեղճ ու կրակ հայի վրա ա պատում։ Սրբապիղծներ, դուք մարդ չեք, արա, դու ձեր մեջ թասիբ չկա, դուք մատերիալ եք, դուք ապրանք եք, դուք իմ համար մարդ չեք։ Դուք այնքան անթասիբ եք, որ ձեր այդ Ալիևը տենց խոսում է, մյուս օրը գնում եք դեմը, հի, հի, նկարներն էլ վերջում կդնեմ։ Նիկոլ Գնում է Ալիևի դեմ, հի, սենց միմոսություն ա անում, Ալիևին ծիծաղացնի, Ալիևին ու Ալիևի կնոջ։ Ալիևի միմոս։ Դու էլ ելել ես հայ ազգի անունից քվե ես այսօր ուզում։ Միմոս, կապիկ, կապիկներ։ Հայ ազգը թեքում ա ձեր վրա։ Դուք մի հատ քվե պտի չստանաք։ Անինքնասեր մարդը մենակ կարա թուրքի առաջ կզածին հարգի ու ընդունի։ Ոնց կարա արա մարդ այդքան տղու սպանացի հետ բարեկամանա, մի հատ էլ ասի արեք ուրանանք այդքան հերոսի, այդքան արժանապատիվ տղու արյուն։ 91 թվականից տղերքն ինչքան արյուն են թափե, հոգի են դրե այդ հողերի համար։ Այսօր մի հատ փոքրիկ թուրքական խմբակ մտել ա ներսից, հայի գլուխը ուզում ա փուչիկ փչի, մոլորեցնի, հային, չգիտեմ, կերակրի են թեզերով, խաղաղություն, խաղաղություն, խաղաղություն։ Գնացեք Արցախ ԿՊ-ով, խաղաղություն արեք, տենանք, մեռա ձեզ ասելով։ Չեք կարում, ուրեմն ռադ եղեք։ Թքեմ ձեր վրա էլ, Ալիևի դեմքին էլ, ուղիղ այսենց։ Ալիևը անինքնասեր սրբապիղծի ծնունդ ա, դրա հետ խաղաղության կոչեր անողներն էլ նույնն են։